Վիճակը շատ վատ է, գոռալով, որ մենք ազատագրելու ենք Հադրութը, Շուշին, դուք դեռ կտենաք Հայաստանը, հայերը առաջի քրիստոնյա ժողովուրդն են, քարտեզներ են Facebook-ում գցում, ծովից ծով Հայաստան, չգիտեմ, դա ամբողջը, ես նորից եմ կրկնում, դա ամբողջը անկարողության ապացույց է, դա ամբողջը ընդունելի չէ այս պարագայում, չի կարող ժողովուրդը, որին թուրքը գալիս է, որպեսզի ոչնչացնի, նկար գցի Անդրանիկ Օզանյանի եւ այդ կամով սահմանափակվի, որ այ Անդրանիկը թուրքերին շամպես սատկացնում էր ու ասի ես իմ պարտքը կատարել եմ։ Չի կարող նման բան լինել։ Ուրեմն Facebook-յան այս գործունեությունը պետք է խիստ սահմանափակվի։ Ես նաև պետք է ասեմ ձեզ, որ այսօր շատերը մեղադրում են մեր ժողովրդին, հա, ասելով, որ այ ժողովուրդը չի հավաքվում, ժողովուրդը դուրս չի գալի, ժողովրդի հետ աշխատել է պետք, ոչ, այդ աշխատելու ժամանակը մենք չունենք։ Ես այս տարական օրինակ բերեմ։ Հիմա օրինակ Գագիկ Ծառուկյանը, որ ցանկություն ունենա, ասենք 500 հոգու տեղը դե կանգնած կլինի 10,500 հոգի, 500 հոգի գիտակից քաղաքացի դուրս եկած, պլյուս 10,000, որոնք դուրս կգան Գագիկ Ծառուկյանի կոչով։ Եթե Սամվել Կարապետյանը ցանկություն ունենա, այնտեղ կանգնած կլինի 20,500 հոգի։ Ոչ թե այդ մարդիկ ես չեմ կարող ասել, որքանը իրանցից գիտակից են, որքանը գիտակից չեն, բայց ես կարող եմ ասել, որ միանշանակ, եթե նրանք կոչ անեն, այդքան մարդ փողոց դուրս կգա։ Ես կարող եմ թվել, հա։ Այն ինչ որ մենք այսօր ունենք, դա մենք ունենք վստահության ճգնաժամ, անդիմության ամուր պահելակերպը, կարելի է ասել պահելակերպի բացակայությունը, հա, այսինքն այս ամենը ժողովրդին բերում է մի եզրագծի, որում ժողովուրդը կարող է անկանխատեսելի քայլերի գնալ, անհատները կարող են անկանխատեսելի քայլերի գնալ եւ դրանով չուզելով վնասել սեփական երկրին, բայց իրականում վնասել, որովհետեւ մեր երկիրը հորձանուտում է հայտնվում, մեր շուրջը process-ներ են տեղի ունենում եւ պայքարը եւս պետք է լինի կառավարելի։ Այլ բան է, որ այդ պայքարի հիմնական այն մարդիկ, ով պետք է այդ պայքարը կազմակերպեր եւ կառավարեր, ըստ իս նրանք դեռևս չեն գտել ճիշտ կառավարման եւ կազմակերպման բանաձևը։ Այսինքն ես այս տարական բան ասեմ, հա, երբ որ մի մարդու ցույց է տալի այս բաժակը եւ դու տեսնում ես, որ նրա սիրտը խառնում է այդ բաժակից, նա այլևս քեզ չի լսում, նրա սիրտը խառնում է այս բաժակից։ Եթե դու ուզում ես նա քեզ լսի, դու այդ բաժակը իր հետ խոսալու դու բաժակը պահում ես սեղանի տակ, եթե դու ուզում ես իրեն որոշակի բան հաղորդես եւ ուզում ես, որ նա քեզ հասկանա։ Եթե դու այս բաժակի փոխարեն իր դեմը 10 սատ այս նույն բաժակից դնում ես, գլուխն է բերում ես աչքերով, որ նա նայի բաժակին ու խոսում ես, եւ նա հաջորդ անգամ չի գալի քո հետ խոսալ, դու չպետք է զարմանաս։ Առակս այն կուսուցան է, հարգելի Անժելա, որ ճիշտ կազմակերպման դեպքում, ճիշտ անդիմադիր գործիչների, այսինքն կարող է մի մարդ շատ լավ անդիմադիր գործիչ լինել, բայց նա չվայելի մեր բնակչության շրջանում համապատասխան հարգանք կամ ինչ-ինչ պայմաններից ելնելով։ Այն մարդկանց, ով պետք է աշխատի մեր բնակչության հետ, պետք է շատ մանրակրկիտ ընտրել։ Այդ մարդիկ պետք է վայելեն հարգանք, այդ մարդիկ ընդ որում պետք է չվայելեն հարգանք մի հատվածի մոտ, իսկ մյուսի մոտ ատելություն։ Դա պետք է լինեն այն մարդիկ, որոնք հավասարաչափ վայելում են հարգանք, գոնե հարգանք, մինիմում հարգանք բոլոր հատվածների մոտ, այլ ոչ թե մի հատված իրանով հարգևի, մյուսը իրանից զզվի։ Միայն այդ դեպքում մենք կկարողանանք անդիմադիր տրամադրված մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին հավաքագրենք եւ կուռ բռունցք փորձենք ձևավորել։ Այլ դեպքում, երբ որ մարդիկ շարժվում են իրենց ամբիցիաներով, երբ որ մարդիկ ասում են կամ ինքը կլինի կամ ոչ մեկ չի լինի, դա հայտնի հայրենադավ պրինցիպ է, հա, սկզբունք է, կամ ես կլինեմ վարչապետ կամ երկրում վարչապետ չլինի։ Երբ որ մարդիկ շարժվում են այդ մոդելով, դա զարմանալի չէ, դա կարելի խոսել այդ դեպքում, երբ որ մարդ հա նույնն է անում, հա նույնն է անում, կրկն, դա խոսում է երկու բանի մասին, կամ այդ մարդը իրականությունից կտրված է, այսինքն չի տիրապետում իրականում ինչ է տեղի ունենում, կամ այդ մարդուն սխալ են զեկուցում իրականության մասին, հա,
Կամ որ այդ մարդը կներեք հասուն չէ քաղաքականապես, որպեսզի հասկանա այն դրամատրությունները, որոնք տիրում են այսօր մեր հասարակության մեջ։ Ես ավելի շատ հակված եմ կարծել, որ մարդկանց ճիշտ չեն զեկուցում երկրում տեղի ունեցող խմորումների մասին, պրոցեսների մասին, կամ զեկուցում են սեփական հայացքի, սեփական ենթադրությունների եւ եզրակացությունների մակարդակով։ Երբ որ ինձ մարդիկ ասում են, որ գիտեք ինչ կա գնահատականները, հարցումները, ես ինչ հարցման մասին է խոսքը։ Այսինքն այսօր հարցումները չպետք, այսօր ազգի հետ խոսել է պետք, ազգի հետ պետք է կոնտակտի մեջ մտնել, ոչ թե ինչ որ հերրակա կազմակերպություններ։ Օրինակ ինչ շեշտադրումով մի քանի բան առանձնացնել։ Տեսեք, համար մեկ շեշտադրումը այն է, որ մենք պետք է բոլորս գիտակցենք եւ ասենք, որ այո, մենք տանուլ ենք տվել ճակատամարտ։ Ինչի համար ենք տանուլ տվել Ալիևը ոչխար է, նա չէր կարա կրեր, եթե չլիներ սա եւ կապ չունի։ Մենք ունենք փաստ, մենք տանուլ ենք տվել ճակատամարտ։ Մենք ունենք փաստ, մենք ունենք կորցրած, ժամանակավոր օկուպացված մեր հայրենիքի մի մաս։ Մենք ունենք փաստ, մենք ունենք 10,000-ից ավել զոհ։ Մենք ունենք փաստ, մենք ունենք 15,000-ից ավել առողջությունը խաթարված համարտիկ, որոնք իրենց հայրենիքի համար էին կռվում։ Եվ վերջապես մենք ունենք փաստ, որ մենք ունենք մի ժողովուրդ, բնակչություն, որը խորը ճգնաժամի դեպրեսիայի մեջ է գտնվում եւ տառապում է անվստահության բոլոր քաղաքական, գրեթե բոլոր քաղաքական գործիչներին, ամեն մեկ ունի նախասիրությունը, այսինքն դա պառակտման բանաձևն է։ Ինչ պետք է անել, պետք է առաջին հերթին, դու չես կարող մարդուն ասել, երբ որ հիվանդը գալիս է քո մոտ եւ ասում է բուժիր ինձ, դու չես կարող իրան ասել, գնա ինքնաբուժվի։ Եթե դու բժիշկ ես, դու ստանձնել ես բժիշկի պարտականությունները եւ պատասխանատվությունը, դու պարտավոր ես ելք գտնել, դու պարտավոր ես օգնել։ Ելքը առաջին հերթին նրա մեջ է, որ բոլոր հատվածները հասարակության, առանց վիրավորելու մյուս հատվածները պետք է լսեն այն, ինչ ասում են, նրանք պետք է, կան չէ հատվածներ են, որ արգելափակվում ասում են, մենք այս ալիքները, ասենք Անժելայի հայելին չենք նայում, տանել չենք կարող, նույնիսկ չեն ուզում լսեն ինչ են խոսում ստե, ուղղակի չեն միացնում դա։ Մենք պետք է, ես նրանց մասին չեմ խոսում, պաթոլոգիաների մասին չեմ խոսում, բայց այն ընդդիմադիր առողջ, պայմանական առողջ ընդդիմադիր հատվածը, մենք պետք է միավորենք։ Դա հնարավոր կլինի միայն այն դեպքում, երբ որ մեր քաղաքականության, այսպես ասած, ջոջերը մի կողմ դնեն իրենց անձնական բոլոր ամբիցիաները, հին ու նորը նեղացվածությունը եւ այլն, նույնիսկ ճանաչելով իրար միմյանց, նույնիսկ ստացելով միմյանց հանդեպ կասկածներ, ատելություն, զզվանք, տարական զզվանք կարող է լինել, բայց բանաձևի մշակումը եւ համաձայնության գալը գոնե կարճաժամկետ պերսպեկտիվայում պետք է լինի, որ մենք չենք անում սա, դուք չեք անում սա, դուք անում եք սա, մենք անում ենք սա, ամեն ինչ դնում ենք մի կողմ եւ ինչը շատ կարեւոր է, գալիս են կոնսենսուսի ժողովրդի եւ անհանության կողմից հարգված եւ ընդունված անձերի շուրջ, ով պետք է օրակարգը բանի առաջ։ Նրանց դերը այլևս խորհրդատվության մեջ է, որովհետեւ ժողովուրդը, ինչպես մենք համոզվեցինք, նոր դեմքերի, նոր գործիչների կարիք ունի։ Չէ, մի վարքյան։ Ժամանակ չունենք, հենց ես դրա համար եմ ասում։ Առաջ բերելու չէ, մի վարքյան, առաջ բերելու չէ։ Եթե դու պետք է արդեն գար առաջ ես ընթացքում։ Դե երբեք սխալի կեսից ուշ չի հետ դառնալը։ Սխալի հարցը չէ։ Մենք պետք է, չէ, տեսեք, եթե մենք ցանկանում ենք, որ այդ հանրությունը միահամուռ կուրպռունցքով գա, նրանք պետք է ելք գտնեն։ Եթե հանրության որոշ հատված տենում է X առաջնորդին, նա չի ուզում գնա այնտեղ, ուրեմն այդ X առաջնորդը դուրս է գալի, որպեսզի մենք այդ հատվածը գա։ Պետք է գան կոնսենսուսի մի նոր մարդու շուրջը, այդ մարդուն պետք է բարձրացնեն վահանի վրա ու ասեն, ահա, այս մարդը կառաջնորդի ձեզ, այդ մարդը պետք է վերցնի պատասխանատվությունը, ոչ թե մտածի սեփական նեղություն չտալու մասին, բարեկեցություն չտալու մասին, այս ստանձնի պատասխանատվությունը։
փողոցային պայքարի, միմիայն փողոցային պայքարի։ Ուրեմն կոնսենսուսի գալ հայրենադավերի հետ հնարավոր չէ, այս մարդիկ ոչ մեկ անգամ, ոչ երկու անգամ ապացուցել են, որ իրանք եկել են Հայաստանը ոչնչացնելու համար։ Նման մարդկանց հետ երկխոսության չեն գնում, նման մարդկանց հետ ինչ ուզում են անունը դնեն, կարևորը Հայաստան, մենք Հայաստանի համար ենք աշխատում, որ դուք ինադու եք անում Անժելա ջան, ինչ թուղթ, ինչի համար, դա մենք կներեք էլի, դա եկեք չդարձնենք այն, երբ որ ասին ես Արմեն Սարգսյանի քաղաքացիության թուղթը տեսել եմ, մենք թղթերի ձեռը, այդ թղթերի ձեռը մենք կրակն եմ գամ։ Չէ, հետաքրքիր է, որ այդ թուղթը ցույց տա, չէ, որ ասեմ թե մի րոպե որը մեզ այսօր երեկոյան ցույց է տալու այդ թուղթը, կասկածում եք։ Ասում անելու եմ, լավ եմ արել, լավ եմ արել, հրաման եմ տվել, լավ եմ արել։ Ես համաձայն եմ, որ որոշ մարդիկ մի քիչ լավ չեն պատկերացնում կամ այլ օրակարգ ունեն, բայց այս հայրենադավերից թուղթ, գրիչ, մատիտ, ռետին, չգիտեմ, այլ պիտույտներ պահանջել չի կարելի, այս մարդկանցից առհասարակ չի կարելի նրանց հետ երկխոսության մեջ մտնել այս էակների հետ, նրանց ընդ որում ես ձեզ ասեմ, նույնիսկ բան պահանջել, այսինքն գնա, հեռացի, նման բաներ չեն պահանջում, դուք չեք կարող կատաղած շնից պահանջել, որ մի կծի, մի վազի, հասկանում եք, կատաղած շներին կենդանաբուժության մեջ առհասարակ եւ հանրային անվտանգության պահանջից ելնելով նաեւ կենդանիների անվտանգության բույսերի այդ կենդանիներին ոչնչացնում են։ Հիմա ես ասում եմ, այն նույն սկզբունքով այս մարդկանց պետք է հեռացնել, այս էակները վտանգավոր են ոչ միայն մեր հանրության կյանքի եւ առողջության, այլ հայքի գոյատևման, ֆիզիկական գոյատևման համար բոլոր հայտարարությունները անլուրջ են եւ ծիծաղելի։ Բոլոր ես չեմ ուզում վիրավորել որևիցե մեկին, որովհետեւ ես հավատում եմ, որ այդ հայտարարություն անողները ամեն մեկը իր ձևով փորձում է փրկել երկիրը, այսպես ասենք, բայց ես հրավիրում եմ իմ գործընկերների, մեր հարգելի իմ ընկերների, գործընկերների ուշադրությունը եւ խնդրում եմ իջնել երկնքից, կանգնել հողին եւ ստապ գնահատել իրավիճակը, սա օրերի հարց է, դուք հասկանում եք, կուտակումները, թշնամու կուտակումները որևիցե մի կասկած չեն թողնում նրան, որ նա հարձակվելու է։ Ու այդ հարձակմանը հնարավոր չէ այսպես գոռալով, որ մենք ջարդելու ենք, մենք փշրելու ենք, ես է կարող եմ հիմա այստեղ ձեր սեղանը շուռ տալ, ջարդել, շորերս ճղել ու ասել, որ մենք բոլորս դրանով հարցեր չի լուծվում։ Առաջի համար մեկ նախապայմանը, որևիցե մի բանակ, որևիցե մի երկիր չի կարող հաղթել պատերազմում ունենալով թիկունքում հայրենադավ ռազմաքաղաքական վերնախավ։ Սա բոլորը պետք է գիտակցեն։